բուժվելու, այլ մարդը չհիվանդանա։ Ընդ որում շատ հետաքրքիր է, էլի, երբ որ մարդը վատանում է, շտապ օգնության տանում են հիվանդանոց, հետո իրա վրա հագցնում են ամեն տեսակի սարքեր, ասում են գնա մի երկու ամիս այս սարքերով քայլի բանանի, հետո գաստենանք, ինչ ոչ մեկ չի ասում, այս ինչ դրին ինձ վրա։ Այսին բայն տվյալները հավաքում, բայց որ ասում ենք եկեք մի ինչ որ մի բան անենք, որ չվատանաք, ասում են հոп մեր անձնական տվյալները սկսում են հավաքել։ Ես առաջարկում եմ, որ մենք հետեւյալ կոնսենսուս ունենանք կամ այն փոփոխ, ընդ որում հետաքրքիր բան է, որ ասենք ենթադրենք օտարերկրյա արտադրության բան smart watch, smart հեռախոս, smart կոշիկ, smart կոստյում, smart գլխարկ, smart ականջակալ, ամեն ինչ գրում են, իրանց բոլոր տվյալները մեջը գրում են, ոչ մեկ չի ասում, լսի կարող է ինչ որ մի հատ ուրիշ տեղերում էս մեր տվյալը կարդում են, բայց որ սեփական երկրում ասում են մի րոպե, հեռախոսը որ ներմուծում եք, մի հատ պետքա համոզվենք դա մաքսանենք, հոպ, մեր անձնական տվյալները, ոչ մեկ բացարձակապես, Facebook, Instagram, սոցիալական ցանցեր, ով ընտանիքի անդամները իրար հետ ինչի մասին են խոսում, ինչի մասին են կռիվանում, ինչ են ուտում, ինչ են խմում, երբ են քնում, երբ են անցնում, որ ասենք ինչ որ միտեղ այդ ինֆորմացիան կուտակվում անխուսա, ոչ մեկ չի մտահոգվում, ոչ մեկ չի մտահոգվում։ Եվ այն որ այդ ընդհանուր հավաքված ինֆորմացիան կարա գլոբալ օգտագործվի պետության եւ եթե չարամտության դեպքում էլի պետության եւ ժողովրդի դեմ բացարձակապես ոչ մեկին չի հետաքրում հենց պետությունը ասում է որ գիտե իրա պետությունը ասում է գիտես ինչ այս մաքսանենգությանը պետքա վշտալ ասում են հոպ անձնական տվյալները բայց այս ինչ հակասություն է ես չեմ հասկանում Ես պաշտոնապես ասում եմ, Ժորժ ջան, բոլորիդ բոլոր անձնական տվյալները ինչ որ միտեղ կուտակվում են։ Դուք ոչ մի գաղտնիք չունեք, ոչ մի գաղտնիք։ 21-րդ դարում դուք չունեք ոչ մի գաղտնիք։ Այդ գաղտնիքները ազնիվ խոսքի վրա է, որ հորս արև հավատացեք, մենք ոչ ձեր մեսիջները, ոչ ձեր ձայնայինները, ոչ ձեր երաժշտության նախընտրությունները, ոչ ձեր սննդի նախընտրությունները, ոչ ձեր ապրանքի, ոչ ձեր ազնիվ խոսք Պապայի արև մենք ընդհանրապես չգիտենք եւ բոլորն ասում են, հա դե պարզա որ չգիտեն։ Բայց որ պետությունն ասում է, լսեք, այս բջջային հեռախոսը էս ոնց եք բերել, հոպ, մեր անձնական տվյալները հավաքեցիք։ Շատ լավ, եկեք ընդհանրապես վերացնենք։ Ով որտեղից երբ ինչ ուզում է, բերի տանի, վաճառի, ՀՏՄ չտա, ոչ մի բան չտա, ամեն ինչ անի, վերջում էլ բան անենք։ Մի հատ էլ Հանրապետության հրապարակում կոտրած տաշտակ դնենք ու նստենք լացենք այդ կոտրած տաշտակի վրա։ Բայց պետությունը պետքա քաղաքականություններ վարի։ Բայց ես ասում եմ, այն տվյալներում ես եկեք այս կոնսենսուսի գանք, որ երբ որ մենք երաշխիքներ չենք դնում, որ մեր սիրելի քաղաքացիների անձնական տվյալները չենք հավաքում իրանց դեմ օգտագործելու կամ որևէ մեկի դեմ օգտագործելու համար, ոչ մի բան չենք անի, եթե մենք օրենսդրական եւ այլ մեխանիզմներ չդնենք, որ դա անելը անհնար է։ Մենք ոչ մի բան չենք անի։ Բացարձակապես ոչ մի բան չենք անի։ Կգնանք ուրիշ ձևերով բանը 5000 նոր մաքսային աշխատող բան կանենք, կընդունենք աշխատանքի 10000 հոգի էլ իրանց վերահսկող, 8000 հոգի էլ վերահսկողներին վերահսկող, հետո քննչականների եւ բան դատա իրավական համակարգում բան կանենք, լայնորեն նոր հաստիկներ կբացենք, որ այդ բոլորին կարենա դատի։ Կարծում եմ սա ամենակարևոր եւ արդյունավետ ճանապարհն է։ Ես նկատի ունեմ մեկ մեր մոտ քննարկումները ուղղակի բան են անում։ Հա, հիմա փոխվարչապետը ասեց սարք ենք կրելու, հա, էսա տեսեք ինչ արնի, հա։ Այդ սարքերը բայց հիմա իրանց վրա է։ Այդ սարքերին հասանելիություն ունի ով ասես, ով չասես, բայց ով ասես։ Ով ասես, ով որ գիտի ձևերը։ Բայց երբ որ պետությունը ասում է մի րոպե առողջության հետ կապված եկեք դնենք ձեր բժշկի հետ կապենք բան, մեր անձնական տվյալները։ Բայց որ առողջության խնդիր առաջանա, իհարկե ինչ պետք է անի, պետք է կառավարությունը այդ բոլոր ծախսերը բան անի, հոգա։ Բայց որ ասի գիտես ինչ, պետք է մի քիչ ծխեք հոպ մեր անձնական տվյալները եւ մեր անձնական ազատությունները։ Շատ լավ, ես ասում եմ բոլոր այն դեպքերում, երբ որ մենք չստեղծենք երաշխիքներ, որ մենք ենք լինելու միայն, որ մեր քաղաքացիների հետ կապված այդ տվյալներին չեն տիրապետելու, աշխարհում ով կտիրապետի այդ էլ ջանդամ,
եկեք այդ կոնսենսուսին հասնենք, որ մենք չենք անի որևէ այդ փոփոխությունները, բայց մենք անենք այդ փոփոխությունները, լայնորեն քննարկենք, երաշխիքները ստեղծենք, քաղաքացիներն էլ համոզվեն, որ բացի գլոբալ վերահսկողներից տեղական ոչ մի մարմին, ոչ մի տվյալի չի տիրապետու, այդ ժամանակ նոր անցնենք աշխատանքի։ Կլինի սենց փորձենք այս ուղղությամբ աշխատենք։